50-ամյա Էլեոնորա Հարությունյանի խոսքերով նա ամեն պահի զգում է, որ անտեսված է պետության կողմից։ Միայնակ կինը ինքնուրույն չի կարող տեղաշարժվել, հաշմանդամության կարգ ունի։ Վիրահատության համար դիմել է առողջապահության նախարարությանը և մերժում ստացել։ Իրանք պատասխանել են, որ մենք մեր բժշկական առողջապահության բաների մեջ ինդոպրոտեզավորում պետի պետքա դու անես, որը արժի $7,000։ Ես $7,000 հանրակացարանի պայմաններում որտեղից ունենամ։ Օգնող չունեմ, երեխա չունեմ, ընտանիք չունեմ, մենակ կին եմ։